Պարոն Պապյան, փողոցային ցույցերը, ակցիաները բավական անփառունակ վերջացան, հա, վերջին շրջանում։ Ինչ ակնկալիք ունեք եւ սա կարելի է համարել մեկնարկ թե ակցիաների հարահավաքների թե գործողություններ են լինելու։ Ճիշտ ասած, անփառունակ վերջանալն է ձևակերպումը համաձայն չէ, որովհետեւ այսօր շատ-շատ փոփոխություններ որ միջազգային հարաբերությունների մեջ տեղի ունենում, օրինակ մասնավոր որ երանախագահության ձևաչափը վերականգնվում է, որ տարբեր բանաձևեր են ընդունվում, ասենք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական միաժողովում, որ Միացյալ Նահանգների կոնգրեսն է փոփոխություններ ընդունում, դրա մեջ նաև այս հրապարակային և փողոցային պայքարը ներդրել է, որտեղ մարդիկ տեսնում են, որ կան 2000-ավոր մարդիկ, որ դրա համար պայքարում են։ Ես չեմ ասում, որ միայն այդ պատճառով, բայց դա հաստատապես կարևորագույն բաղադրիչներից է։ Եվ եթե չլինի այս պայքարը, բոլորը ընկալելու են, որ հարցը փակ է, այլևս, եւ մեր նույն ընկերները, գործընկերները, համախոհները դադարեցնում են նաեւ իրենց պայքարը դրսում, եւ այդ ամբողջ ճիշտն է, դրա համար սա շատ կարևոր է, մենք վերսկսում ենք միանգամ եւս, անկախ այն բանից, թե ինչպիսի զարգացումներ կլինեն եւ ինչպիսի քանակություն կհավաքվի, մենք գտնում ենք, որ սա պարբերաբար պիտի արվի, որտեղ սա հնարավորություն է տալիս կենդանի պահել այդ գաղափարը եւ ոգին ամենակարևորը։ Պարոն Պապյան, տարածաշրջանը երում է, հա, գիտենք, որ Իրանում եւ Ադրբեջանի միջև էլ արվածություն, հանդիպեցին Պուտինն ու Էրդողանը, մենք ինչ դերակատարություն ունենք այս ամենում, բացի դիտորդի կարգավիճակում լինելուց։ Դերակատարությունը պիտի պետությունն ու իշխանությունը կատարեն, մենք որպես ընդդիմություն, այն էլ ոչ խորհրդարանական ընդդիմություն, բնականաբար անելիք տանում ենք, մենք էլ մեր շփումներն ու հարաբերություններն ենք, բայց միջպետական հարաբերությունները պիտի պետությունը գործի, այսինքն գործիչները պիտի պետության անունից գործեն, իսկ այն, որ մեր շուրջը կուտակվում են մեծ փոփոխություններ, որոնք կարող են մեզ համար և դրական լինեն, և բացական, դա կյանքը ցույց տա, բայց այն, որ ճակատագրական են լինելու, դա միանշանակ, այսինքն սովորական չի լինելու, և սխալ է այն տեսակետը, որ մանց թվում է, որ եթե մենք հիմա այսպես հաշտվենք այս վիճակի հետ, որ նա կգա խաղաղության դարաշրջան, այդպես չի, խաղաղությունը պահպանվում է ռազմաքաղաքական ավազակշռության վրա, որի համար մենք աշխատանք պիտի անենք։ Իշխանությունը հետևողական այդ խաղաղության դարաշրջանի բացման մասին է ակնարկում, ինչ եք պատրաստվում անել և արդյոք պահանջելու եք հրաժարականներ այս իշխանության, Նիկոլ Փաշինյանի մասնավորապես, թե ոչ։ Ես չեմ կարծում, որ աշխարհում գոյություն ունի որևէ ստապ մարդ, որը խաղաղության դեմ է, բայց խոսալ խաղաղության մասին և իսկապես խաղաղությունները, դրանք տարբեր բաներ են, կարելի է խոսալ խաղաղության մասին և վերջական պատերազմ ինչպես եղավ 2020 թվականին, մենք դա տեսանք, դա խոսքով չի, դա գործով է, գործով ցավոք սրտի մենք չենք տեսնում, որ գործնական ինչ-որ մի բան արվի, բացի այսպես կենցաղային ելույթներից և կենացային ցանկություններից։ Այո, մենք պահանջել ենք, հիմա էլ ենք պահանջում վարչապետի և իր թիմի հրաժարականը, որովհետև ծառը պտուղից է իմացվում, վարչակարգն էլ արդյունքներից, արդյունքները խիստ բացական են, հատկապես եթե համատում ենք ուժերի հետ, մենք գտնում ենք, որ անցումային ժամանակավոր ներառական կառավարություն պիտի լինի, որը պիտի ապահովի խիստ կարճաժամկետ, այսինքն 3-6 ամսվա ընթացքում իրավական և որի վրա արդեն նոր ընտրություններ տեղի ունենան, որոնք կսնեն իսկապես արդար և իսկապես ներկայությանը։ Այնինչ ասում էր Վազգեն Մանուկյանը և չհաջողվեց բանբան։ Վազգեն Մանուկյանի խնդիրներ էր, որ նա 17-ի հետ է, իսկ 17-ը դա Կրեմլի, այսպես ասած, ծառայություն մատուցելու ծրագիրներ, այսինքն ամբողջ մրցույթը նա էր, որ նրանք փորձում էին Մոսկվային համոզել, որ մենք ավելի լավ իրականացնենք Կրեմլ ջանքո ծրագրերը, քան անումա Նիկոլ Փաշինյանը, մենք դրա կողմնակիցը չենք, մենք ընդհանրապես գտնում ենք, որ Հայաստանը արմատապես պիտի փոխի իր
աշխարհակաղակական բնորոշումներն ու արտաքին քաղաքական որ երկրներն ու որ ուժերն են ձեզ աջակցում այս պահին միանշանակ միացյալ նահանգները այսօր աշխարհում մի ուժ կա որ կարող է զսպի Թուրքիայի այսօր մեր վտանգը Թուրքիայից է եւ Թուրքիան չի կարող զսպել ոչ Ռուսաստանը ոչ ցանկությունը ոչ Եվրոպան ոչ Իրանը ոչ Չինաստանը կրկնում եմ աշխարհում մի երկիր կա որ այսօր կարողություն ունի Թուրքիայի զսպել ու դա միացյալ նահանգներն է մենք էլ դա աշխատանք տանենք որ այդ կարողության փոխի լինի նաև քաղաքական ցանկություն եւ մենք տեսնում ենք որ այդ ընթացքը այսինքն զսպելու Թուրքիայի ընթացքը գնալով ավելի է ահագնանում կան քաղաքական ուժեր որոնք միանալու են ձեզ թե այնուամենայնիվ միայնակ եք փորձելու այս պայքարը տանել կան քչուց կտա կան ուժեր որոնք թե փոքրաթիվ են բայց այսպես ասած գրեթե նույնական հայացքներ են արտահայտում բայց շատերն են դրանով անդերց ունեն անձնական որոշակի ամբիցիաներ եւ չեն ուզում դրանից հետ կանգնել իրենց կողմը անկախ կմիանան թե ոչ մենք մերը շարունակելու ենք եւ վերջին հարց պարոն Պապյան ի՞նչ եք անելու որ այդ ելույթներն էլ կենացների չվերածվի եւ հստակ քայլեր գործողություններ տեսնի հանրությունը մենք արդեն անում ենք մենք արդեն ձևավորել ենք հասարակական կարծիք դա հասկայական բան է երկրները դա տասնամյակների ընթացքում են անում մենք դա արել ենք 1-2 տարվա մեջ դա արդեն լուրջ հարց է մենք անընդհատ շփումների ու պապերի մեջ են տարբեր ուժերի եւ երկրների հետ որոնց շարունակում են քնարկում են բացատրում են նաեւ այնպես չի որ բոլորը հստակորեն պատկերացնում են այս ամբողջը մեզ թվում է որ աշխարհի կենտրոնը մենք ենք բոլորը մեզանով հետաքրքրված են բոլորը ամեն ինչ գիտեն բայց իրականությունն էնա որ շատ բաներ շարունակելու են այսինքն իրազեկում շարունակելու են իրազեկում հարցազրույց են տալիս եւ այդ ամբողջը իրականացնում Պարոն Պապյան բայց այնուամենայնիվ մենք սպակնկալում էինք հա գործուն քայլեր նաեւ միացյալ նահանգներից պատերազմի ընթացքում դա չեղավ հիմա ինչով եք վստահ որ ամերիկան ճիշտ ուղությամբ վրա կանի չեն կարող որևէ բան անել որտեղ մենք պատերազմից առաջ միացել ենք միացյալ նահանգներ ճշտամիների ճամբարին մենք զորք ենք ուղարկել միացյալ նահանգների դեմ եւ նա շահերի դեմ մասնավորապես Սիրիա հետեւաբար այս ակնկալել որ որևէ երկրի ճշտամու բարեկամին կողմ իսխալա մեր ակնկալիքն է որ մենք նախ դառնանք բարեկամ միացյալ նահանգներ որպես օգնի եթե մենք շարունակենք ճշտամի մնալ միացյալ նահանգներ բնականաբար մեզ չեն օգնի մեզ պիտի օգնի Ռուսաստանն է ես ուզում եմ հիշեցնել ձեր որ Ռուսաստանն է մեր դաշնակիցը եւ ռուսական բազան է Հայաստանում գտնվում եւ ոչ թե ամերիկան երբ որ ամերիկանը կլնի եւ նրանք մեզ չեն օգնի այդ դեպքում ամերիկայի դեմ մունատ կգանք բայց քանի դեռ մենք դեռ ամերիկայի դեմ ենք հանդես գալիս ես էլ որ անում եմ ամերիկան մասնավորապես մենք տեսնում ենք Սյունիքի հարցում ինչ կան ակտիվ են եւ զսպում են թուրք-ադրբեջանական հարցակումը ցույց արդեն մեծ բան է եւ դրա համար շնորհակալ ենք մասնավորապես ուզում եմ շեշտել նաեւ կոնգրեսի կողմից պաշտպանության օրենսգիրցում կատարված փոփոխությունները 5 փոփոխությունները որոնք ադրբեջանին աջակցության կրճատում զենքերի սահմանապահում եւ այլն որը արդեն մեծ բան է շնորհակալ եմ